Ներքուստ վստահությունը բոլորիս մոտ կար, բոլորիս մոտ վստահություն կար, որ իրոք համայնքը այնքան զորավոր է, որ կարող է ձեռք բերել եկեղեցին։ Հայերին յուրահատուկ, որ խոսում ենք, ասում ենք, որովհետև դե լսել ենք, կա այսպիսի բան, բայց երբ որ գործ անելու ժամանակն է գալիս, հստակ ցույց տուր գնանք վերցնենք չկա։ Պետականորեն գնահատված էր 1.150.000 եվրո։ Իմ մոտ էլ գետ մի փոքր ակնթարթ թերահավատություն էր առաջ եկել, որ միգուցե եւ այսօր, երբ որ մենք ասում ենք, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը բոլորիս հոգեվոր կենտրոնն է, որովհետեւ վստահաբար ամեն մեկիս ապերը պապերը մասնակցել են շինարարության, այսինքն մենք էլ սեփականատեր ենք։ Բայց աշկիտ զառում է դրոշը, հայկական դրոշը, դա հենց տեսնում ես, հասկանում ես, որ հայերը այստեղ ներկա են։ Մարդը նյութական ոչ մի ակնկալիք չունի, բայց որքան է ներքուս ցկտում, որ անպայման պիտի գա, պիտի մասնակցի պատարակներին, պիտի իր մասնակցությունը բերի, որտեվ ինչքան որ մեծ ներնվիրումով գալի, այնքան էլ փոքր ներնվիրումով գալի, իրապես երջանիկ հոգևորական եմ ես, այս 12-ից արժանացնի առաջի աշճանի, դպրական աշճանի։ Դրա համար ինձ համար կարևոր է, որ մարդը անգամ եթե առանց Քրիստոս գալիս է եկեղեցի, եկեղեցուց Քրիստոսի հետ վերադառնա։ Աստված օգնական Հայր Սուրբ Աստված պապան սիրելի Արտուր։ Ինչպե՞ս եք Հայր Սուրբ Շատ լավ, շնորհակալ եմ, Փառք Տիրոջը։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք այսօր հանդիպենք, զրուցենք Հայր Սուրբ Այսօրվա զրույցի թեման կուզենայի զրուցենք մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցու մասին, որը որ ձեռք բերեցինք Անտվերպեն քաղաքում դեկտեմբերի 9-ին, քանի որ նաև շենքի վրա ունենք 3 դրոշ բարձրացրած, դա էլ ունի մեծ իմաստ։ Մեր Հայաստանի Հանրապետության դրոշն է, Բելգիայի Թագավորության եւ մեր Էջմիածնի դրոշը։ Կուզեի որպեսզի զրուցենք, պատմեիք այդ թեմայի շուրջ։ Շատ բարի, կարծում եմ յուրաքանչյուրը տեղյակ է, որ մտահաղացումը ունենք ավելի վաղուց վանից, երբ որ Մերքսեմում գտնվող եկեղեցում պատարակները անում ենք, բայց սակայն ժամը հարմար չէր, երեկոյան ժամի էինք անում, որոշեցինք, որ պիտի փոխենք եկեղեցին, որպեսզի կարողանանք առավոտյան ժամերի պատարակները կարողանանք անցկացնել եւ հարցուփորձ էինք անում տարբեր մարդկանց, ինչ տարբերակով, որտեղ կարելի է գտնել, իհարկե քաղաքի կենտրոնում մի քանի առաջարկներ եղավ եւ կար Դյուրնեի այս եկեղեցին, որ Դյուրնեին բնակվող հայերից շատ շատերը տեսու ճանաչ էին, որտեղ ժամանակին երբ որ չի եղել եկեղեցի, շատ շատերը այդտեղ են գնացել եւ այդտեղ մկրտվել։ Խոսեցինք սակայն այդ եկեղեցին վաճառելու համար էր, վաճառքի համար էր։ Ծխական խորհրդի տղաների հետ մի քիչ խոսելուց, մի քիչ քննարկումներից հետո որոշեցինք, որ տեսնենք պատասխանատուին եւ խնդրենք, որ գոնե առնվազն 1 տարով մեզ վարձակալության տա, որպեսզի հասկանանք արդյոք համայնքը ի վիճակի է հետագայում եկեղեցին գնել, թե ոչ, բայց վարձակալին ճիշտն ասած ուղիղ կոնտեքստով չասեցինք, մենք ասեցինք, որ 1 տարի վարձով ունենալուց հետո վստահաբար պիտի գնենք։ Եվ կարծես անկեղծ ասեմ, ներքուստ վստահությունը բոլորիս մոտ կար, բոլորիս մոտ վստահություն կար, որ իրոք համայնքը այնքան զորավոր է, որ կարող է ձեռք բերել եկեղեցին։ Շատ բանամասների մեջ չեմ ուզում մտնեմ, բայց բավականին լայնածավալ գործունեություն ծավալեցինք եւ իմ գոհունակությունը եւ ծխական խորհրդին եւ երիտասարդներին, որովհետեւ իրենց մտքերով, նորարարական մտքերով անընդհատ փորձում էինք մարդկանց բոլորին հասանելի դարձնենք, որ իրոք անհրաժեշտ է այս եկեղեցին, բայց կարևոր է նաեւ կանոնադրությունը, թե ինչ կանոնադրությունով ենք մենք եկեղեցին վերցնելու։ Զարմանալի է, որ գիտեք, երբ որ լավ գործ նախաձեռնում ես, լավ առաքելություն, շատ ժամանակ հակառակ կողմն է ի հայտ գալիս, որոնք որ միշտ փորձում են պես խանգարող հանգամանք լինել, եւ շատ էին խոսում, որ ուրիշ տեղեր եկեղեցիներ կան, որ անվճար են տրամադրում, ուրիշ տեղեր այսպես կա, այնպես կա, ես միշտ երբ որ լուրերը գալի հասնում էր, հարցնում էի, ասում էի, գիտեք, եթե կա այդպիսի եկեղեցի, ցույց տվեք մեզ, մենք կգնանք կվերցնենք։ Այստեղ մեր
հայերին յուրահատուկ, որ խոսում ենք, ասում ենք, որովհետև դե լսել ենք, կա այսպիսի բան, բայց երբ որ գործ անելու ժամանակն է գալիս, հստակ ցույց տուր գնանք վերցնենք չկա։ Եկեղեցին գնահատված էր, պետականորեն գնահատված էր 1.150.000 եվրո։ Եկեղեցին եւ իր հարակից կառույցը։ Պարոկի զալ կոչեցյալ է, այսինքն հարակից այդ սրահները, եկեղեցուկից սրահները։ Բավականին երկար բանակցություններ ենք ունեցել։ Տարբեր տեսակի բանակցություններ ենք ունեցել ու կրկին այլևս մանրամասնությունների մեջ չմտնելով եկեղեցու գինը 1.150.000 եվրոից իջավ հասավ մինչև 500.000 եվրո, բայց բավականին բարդ բանակցությունների արդյունքում եւ իհարկե հաշվի առնելով որ մենք նաեւ Եվրոպայում ենք գտնվում 60.000 նոտարական ծախսեր եւ քանի որ հրատապ լուծումների խնդիր ունեինք էլեկտրական մալուխների փոփոխությունը նաեւ հրատապ վերանորոգության քննարկելով ցեղական խորհրդի հետ էլ հասկացանք որ մեզ առնվազն 600.000 եվրո է պետք որպեսզի կարողանանք ամբողջապես եւ եկեղեցին վերցնենք եւ պետական ծախսերը տանք եւ առաջիկա այդ հրատապ վերանորոգություններ անել սկզբից ահագին դժվարություններ ունեցանք բայց փառք Աստծո ազնիվ հայորդիներ ունեինք, որ իրապես անգամ այն պարագային, որ մի պահ թեկուս շատ փոքր, բայց պիտի նաև խոստովանեմ, որ իմ մոտ էլ թերահավատություն էր առաջ եկել, որովհետև սկզբից շատ լավ դրամահավաք առաջ էր գնում եւ մի պահ մի փոքր դանդաղեց իմ մոտ էլ գետ մի փոքր ակնթարթ թերահավատություն էր առաջ եկել, որ միգուցե, բայց փառք եմ տալիս Տիրոջը, որ իրոք ունեինք լավ հայորդիներ, որ մեկը մեկի հետևից զանգում էր եւ հայսուրբ հանգիստ եղեք, մենք պիտի ունենանք եւ փառք Տիրոջը, որ նաեւ մեր ավանդական սփյուռքի ներկայացուցիչների մասնակցությամբ էլ կարողացանք հիմնականում այսպես պիտի ասեմ առանց անհատացնելու անհատական մարդկանց մասին խոսելու պիտի ասեմ, որ հավաքական համայնքը կարողացավ կես գումարը հավաքել նաև նոտարական ծախսերով տվեցինք ամբողջ գումարը, այսինքն կես գումարը, նաև նոտարական ծախսերը, մնացած կեսը 15 տարի փակելու պայմանավորվածությամբ, որը որ առավել քան վստահեցնում եմ, որ այսօր եկեղեցու վիճակը նայելով ոչ թե 15 տարի շատ առավել շուտ պիտի այդ մնացած դրամները վստահաբար պիտի փակվի եւ եկեղեցին պիտի մնա համայնքին։ Ինչու է ասում կարևոր է նաև դա, որ կանոնադրությամբ, եկեղեցու կանոնադրությամբ եկեղեցին իր ամբողջ գույքը, դրամական միջոցները, ինչ որ կա եկեղեցում, ինքը պատկանում է ժողովրդին, համայնքին, ինքը պատկանում է համայնքին որպես համայնքային սեփականություն, այսինքն յուրաքանչյուր անդամ, յուրաքանչյուր անձ, ով համարվում է Անտվերպենի Գրիգոր Նարեկացի եկեղեցու անդամ, ինքը նաև համարվում է եկեղեցու սեփականատեր, որովհետև մեր աչքի առաջ մենք ունեինք Գրիգոր Լուսավորչին, երբ որ մայրաթորը պիտի կառուցվեր, մայր տաճարը, ինքը հրահանգ տվեց, խնդրեց, պատգամ տվեց, որ յուրաքանչյուր անձ մասնակցի այդ շինարարությանը, եւ այսօր, երբ որ մենք ասում ենք, որ մայրաթոր Սուրբ Էջմիածինը բոլորիս հոգևոր կենտրոնն է, որովհետև վստահաբար ամեն մեկիս ապերը, պապերը մասնակցել են շինարարության, այսինքն մենք էլ սեփականատեր ենք։ Այս առումով նաև ամսի 9-ին, դեկտեմբեր 9-ին կարողացանք ստորագրել նոտարական ակտը եւ դեկտեմբեր 9-ից սկսյալ եկեղեցին դարձավ հայ առաքելական Սուրբ եկեղեցի Սուրբ Գրիգոր Նարեկացու անունը կրող, բայց նաև որոշեցինք, որ պիտի նշանավորենք մեկ այլ նշանակալի ներդրմամբ, որովհետև գիտեք, որ երբ որ որևէ վայր գնում ես, որևէ քաղաք գնում ես, որքան էլ գիտես, որ այնտեղ կա դեսպանատուն, այնտեղ կա եկեղեցի կամ հայտուն կամ որևէ բան, բայց աշկիդ զառում է դրոշը, հայկական դրոշը, դա հենց տեսնում ես, հասկանում ես, որ հայերը այստեղ ներկա են։ Ուստի եւ եկեղեցու հարակից շինությունների վրա բարձրացրեցինք 3 կարևոր դրոշ։ Հայաստանի Հանրապետության դրոշը, որովհետեւ մենք բոլորս մեր որքան էլ որ հայրենիքից դուրս մնանք, մեր հայրենիքի ներկայացուցիչներն ենք։ Բելգիայի թագավորության դրոշը, որովհետև որքան էլ որ մենք մեզ հայ պատկերացնենք, ապրում ենք Բելգիայում, նաև Բելգիայի քաղաքացի ենք, եւ նաև Բելգիա հպատակ ենք։ Եվ երրորդը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի դրոշը, որովհետև 301 թվականից սկսած
չնայած ավելի շուտ սկսած, բայց 301 թվականից սկսած, երբ որ պետական կրոն դարձավ քրիստոնեությունը, մայրաթորը որպես մեր հոգևոր կենտրոն կա, մնում է եւ ապագայում էլ պիտի մնա։ Այս երեք դրոշները գեղեցիկ կերպով բարձրացրեցին եւ այսօր ով որ անցնում է այդ տարածաշրջանով մեքենայով անցնում է, միանգամից աչքին զարնում է այդ երեք դրոշները եւ հասկանում է, որ այստեղ հայերը ներկա են։ Եվ առավել կան վստահ են, որ սերնդեսերունդ այդ դրոշներն էլ եկեղեցին էլ պիտի մնա եւ բոլորը պիտի հասկանան, որ այո, Անտվերպենում հայկական ներկայությունը ամուր է, զորավոր է։ Շնորհավոր ենք մեր համայնքին եւ նաեւ շնորհակալ ենք ձեզ, որ կարողացաք համայնքի հետ այդ մեծ գործունեությունը կատարեք։ Այսօրվա օրով մենք բոլորս Անտվերպենի, կարելի ասել բոլոր հայերս դարձանք իրոք հավատացյալ, որովհետեւ շատերը, քանի որ մենք չունեինք այստեղ եկեղեցի եւ դեռ դուք չէիք եկել Բելգիա, շատերս գնում էինք Բրյուսել, այնտեղի պատարակներին էինք մասնակցում, որտեվ միակ մեր հայկական առաքելական շենքը ու եկեղեցին, որ կար, դա Բրյուսելում էր, բայց այսօր Փառք Տիրոջը ունեցանք նաև Անտվերպեն քաղաքում ու շուտով նաև ունենալու ենք Լիեժում, դա շատ ուրախալի լուր է։ Հայ Սուրբ ջան, դեկտեմբերի 20-ին մեր եկեղեցում կատարվեց մի շատ գեղեցիկ արարողություն։ Դպրական տվչությունը։ Այո, եւ 12 երիտասարդներ, կարելի ասել 11 երիտասարդ եւ 1 ծերունի, որից մեկը ես էի, այդ գեղեցիկ արարողությանը մասնակցեցինք եւ Սրբազանի կողմից ստանձնվեց մեզ այդ, ինչպես ասում են, առաքելությունը կատարել որպես դպիրներ, որի համար շնորհակալ ենք ձեզ։ Կուզենայի, որպեսզի դրա մասին մի քիչ պատմեիք մեր ունկնդիրներին, որտեղ դա շատ յուրահատուկ էր բոլորիս համար եւ նաեւ 12 հոգի էին, դա էլ ինչ որ իմաստուն էր, ես գիտեմ։ Գիտեք, մենք խոսեցինք, որ համայնքը կուր է, համայնքը զորավոր է եւ խոսեցինք, որ փառք ու պատիվ մեր համայնքի յուրաքանչյուր անդամի շատերը ավելի հեռատեսորեն են մտածում եւ այս եկեղեցու ձեռքբերումը դրա արդյունքն էր։ Փառք ու պատիվ այն համայնքի ներկայացուցիչներին, ովքեր ժամանակին հեռատեսորեն մտածել են եւ Բրյուսելում կառուցել են հայկական եկեղեցին, բայց նույն ժառանգությունը նաեւ պիտի շարունակվեր եւ նույն ժառանգությամբ, նույն մտածողությամբ, երկարաժամկետ մտածողությամբ նաեւ այստեղ մեր համայնքի անդամները ամրացա, որպեսի եկեղեցին ունենանք, բայց եկեղեցին, գիտեք, շատ տեղեր կարող է եկեղեցի ունենալ, բայց դատարկ լինել եկեղեցիները։ Եկեղեցին նաեւ ապրում է աշխուժ է, ոչ միայն հավատացյալներով, նաեւ եկեղեցու սպասավորներով, նաեւ եկեղեցու երգչախմբով, եկեղեցու երիտասարդներով։ Եվ երբ որ այս մարդկանց մեջ իրապես լինում է առաքելության կանչը, իրապես հասկանում ես, որ մարդը նյութական ոչ մի ակնկալիք չունի, բայց որքան է ներքուս ցկտում, որ անպայման պիտի գա, պիտի մասնակցի պատարակներին, պիտի իր մասնակցությունը բերի, Սուրբ Սեղանը, վայ եկեղեցին կեղտոտվեց, մյուսը հասկանում ես, որ սա իրոք այն նվիրումն է, որ պիտի գնահատվի։ Միանշանակ Տիրոջ կողմից գնահատվում է, բայց նաև մենք որպես հոգևորականներ, նաև այս մարդկանց, իհարկե այս մարդկանց ասում եմ, որոնցից մեկն էլ դուք եք, քո կողքը կանգնելը, հասկանալու, որ դու միայնակ չես, որպես քարոզիչ, որպես սպասավոր, դու մի ամբողջ խմբի հետ ես, դառնում է, պարզասեմ, ամուր ընտանիքի գաղափարը, որովհետև մեկ հոգևորական, մեկ վարդապետ ինքը իրենով ոչինչ չի կարող անել, բայց եթե ունի այդպիսի նվիրյալ սպասավորներ, եկեղեցուցներ, վստահաբար ոչ մի խոչընդոտ չի լինի, որպեսզի քարոզությունը տարածվի եւ ավելի ընդարձակվի։ Նաեւ այս երիտասարդների մեծ մասը գիտեք, որ ժամանակ առ ժամանակ տարբեր տեղեր պատարակներ են կանում, գնում են Կոստենտ կամ մեկ այլ տեղ։ Այս երիտասարդները իրապես ոնց որ հին առաքյալները լինեն, որտեվ հայ Սուրբի հետ իրենք միասին ուր որ գնում են, իրենք պատրաստ են կան։ Պատրաստ են կան իրենց ծառայությունը բերեն, իրենց ծառայությունը Աստծուն ու Աստծո սեղանին։ Դա է պատճառը, որ մենք ինչպես որ մինչև սա ոչ մի անգամ չփորձեցինք տարբերակել փոքրի եւ մեծի մեջ, որտեվ ինչքան որ մեծներ նվիրումով գալի, այնքան էլ փոքրներ նվիրումով գալի, եւ այս պարագային էլ չէին կարող որոշ մարդկանց դպրական տվչություն տալ, փոքրերին ասենք, որ ավելի պիտի մեծանաք, մենք որոշեցինք, որ լավագույն տարբերակը, որպեսի բոլորով միասին դպիր դառնան եւ այդ ողջավորությունը ավելի լինի, Սուրբ Սեղանին
սպասարկելու, ինչպես նաև երգչախմբում ձայնակցելու գեղեցիկ մեր շարականներին, խնդրեցինք Սրբազանին եւ փառք ու պատիվ, որ իրապես եկեղեցու խորանից ներս բոլոր սպասավորները ստացան դպրական աշճան, ունեցան այդ շնորհը եւ առավել քան վստահ են, որ իրենց դա ավելի մեծ ուժ պիտի տա, որ հետագա իրենց առաքելությունը ծավալեն։ Գիտեք, շատ ժամանակ ես ուրախանում եմ եւ իրապես երջանիկ հոգեվորական եմ ես, որտեվ ես էլ որպես հոգեվորական շատ ժամանակ թերանում եմ, ծուլանում եմ, այսինքն նախընտրում եմ ասում լավ, այս բանը ավելի վաղը կանենք, մյուսը, բայց այս դպիրները իրենք ստիպում են իրենց հոգեվորականին, որ ոչ այսօր։ Այսօր մենք պիտի Աստվածաշնչի ուսուցում անենք, այսօր աղոթքի երեկո պիտի անենք, այսօր պիտի ժամերգություն անենք, այսօր մյուսը։ Սա է։ Ես աշխարհի ամենաերջանիկ մարդն եմ, երբ որ իմ սեղանի սպասավորները, իմ սեղանի չեմ ասում, որ սեղանը իմն է, այսինքն նկատի ունեմ իմ եկեղեցու սուրբ սեղանի, ինձ ստիպում են, որպեսզի ես իմ առաքելության մեջ մնամ։ Ինձ ստիպում են, որպեսզի ես առավելն անեմ։ Դրա համար ես ամենաերջանիկ հոգեվորականն եմ եւ Աստծուց միշտ աղոթքով խնդրում եմ, որ ավելի զորացնի այս երիտասարդների ու մանուկների ոգիները, ավելի ուժ կարողություն տա, որպեսզի գիտեք, որ մկրտությամբ մենք ստանում ենք Սուրբ Հոգու շնորհները եւ ժառանգագից ենք տարում Քրիստոսին։ Այսինքն մեր առաքելության մեջ, քարոզչության մեջ, Քրիստոսի քարոզչության մեջ միայն հոգեվորականները չեն, այլ յուրաքանչյուր մկրտված մարդ է։ Ուստի իմ աղոթքն է, որ մեր այս դպիրները հետագայում լինեն կիսասարկավակ, սարկավակ, ինչու՞ չէ նաև հոգևոր հովիվներ Անտվերպենի եւ Եվրոպայի համար, բայց նաև տարածեն իրենց քարոզչությունը։ Նաև աննախադեպ է իրենց քանակով, որովհետեւ չգիտեմ, հստակ չգիտեմ, այլ եկեղեցիներում լինում է միանգամից 11-12 տվչություն, 11-12 հոգու, բայց փառք ու պատիվ մեր խորին շնորհակալություն նաև Սրբազանին, որ համաձայնեց գա եւ այս 12-ից արժանացնի առաջի աշճանի, դպրական աշճանին։ Շնորհակալ ենք Հայր Սուրբ ջան այդ վստահության համար։ Այո, ես էլ եմ նկատել մեր, այսինքն իմ դպիր եղբայրներից, քանի որ իրանք երիտասարդ են տարիքով, ինձ շատ հաճելի է իրանց հետ շփվել։ Երեկոյան մենք հավաքվել էինք, աղոթքի ժամի էինք, տղաները ասում էին պետք է սկսենք ժամերգություններ անել, շատ ենք ուզում, ու այդ ոգևորությունը, այդ իրանց զգաստ կանգնած սպասում են Հայր Սուրբ առաջարկում են ձեզ ու դուք էլ հենց մի բան ասում եք, իրանք վարքյանական այդ ամեն ինչը կատարում են ու դա շատ հաճելի է նայելը ու դա նաև ինչ որտեղ օգուտ է տալի մյուս երիտասարդներին ինձ թվում է, չէ՞։ Անկեղծ ասեմ, արդեն այս ընթացքում եւ Անտվերպենում եւ Մեխելենում տարբեր երիտասարդներ մոտեցան եւ իրենց ցանկությունը հայտնեցին, որպեսզի իրենք էլ սպասավորություն կատարեն Սուրբ Սեղանի վրա։ Շատ ժամանակ մանավանդ հայկական միջավայրում ես հիշում եմ առաջի անգամ ես որ գնում էի եկեղեցի, դպրոցում որտեղ որ սովորում էի, արդեն քիչ կատակ, քիչ ձեռք առնելով խոսում էին դրա մասին։ Շատ ժամանակ մեր մոտ վախը կա, ինչ որ ամոթի զգացողություն կա կամ որևէ բան, որ դե չէ, դե ես էսպես եմ ապրում, բայց ինչպես գնամ Սուրբ Սեղանին սպասարկություն անեմ, շատ ժամանակ կոշտությունները կան, որ չէ, եթե դու շապիկ ես խախնում, ուրեմն պետք է էսպես չլնես, գիտեք, այո, մենք ապրում ենք աշխարհի մեջ, եւ ուզած չուզած մենք աշխարհական մեղքերի մեջ ենք։ Դրա համար ամեն Կիրակի մենք ապաշխարության կարգ ենք անում, ամեն Կիրակի մենք մեղքերի խոստովանություն ենք անում։ Այլապես պիտի ամեն Կիրակի անենք, որովհետեւ Աստված էլ հասկանում է, որ աշխարհի մեջ ենք ապրում եւ պիտի մեղք գործենք։ Որքան էլ փորձենք, որովհետեւ չենք կարող կատարյալ լինել, կատարյալ գիտեք միայն Քրիստոսն է։ Բայց այնուամենայնիվ այն մարդիկ, ովքեր որ իրոք Սուրբ Սեղանի սպասավորներն են դառնում, իրենց կյանքում է փոփոխություն լինում։ Որովհետեւ շատ երևույթներ կան, որ իրենց են հետ պահում։ Ոչ թե այն իմաստով, որ չի կարելի սա անել, այլևս դրա մեջ իմաստ չեն տեսնում։ Դրա համար ուրախ եմ, որ շատերը գալիս են եւ իրենք են առաջարկում, որ իրենք մաս կազմեն այդ մեծ ընտանիքի, այդ սպասավորության, հետո կարծում եմ մենք գիտեք ամենտեղ աշխատում ենք, ռեստորաններում աշխատում ենք, գործարաններում աշխատում ենք, բիզնես ոլորտում աշխատում ենք, ամեն անգամ մենք ինչ որ մեկին սպասավորում ենք, ճիշտ է։ Սպասարկում ենք մատուցում։
կապ չունի աշխարհի ամենաուժեղ բիզնեսն էլ դու ինչ որ մեկին պիտի սպասարկես։ Իսկ ես կարծում եմ, որ ամենամեծ պատիվը բերում է, երբ որ Աստծուն ես սպասարկում։ Ամեն մեկին էլ կարող ես ոչ մի խնդիր չկա, դա անպատվաբար չի։ Բայց ամենամեծ պատիվը բերում է, երբ որ դու Աստծուն ես սպասարկում։ Դու կարող ես աշխարհում քո գործունեության մեջ շատ մարդկանց սպասարկել, բայց քո կենտրոնը պիտի լինի Աստված, որ ինչ էլ անես դու վերջում պիտի Աստծուն սպասարկես։ Առաջնահերթությունը պիտի լինի քո համար։ Վերջնակետը, բայց առաջնահերթությունը։ Դա շատ կարևոր է, ես էլ եմ դա շփվելուց տեսնում։ Նամանավանդ փոքր երեխաների հետ, երբ որ շփվում ենք 10 տարեկան, 8 տարեկան, ես ուղղակի ապշված եմ մնում։ Այդ երեխեքն հենց ուժեղ հավատք ունեն, ունենց նվիրված են ու հայրենասեր են, ամեն ինչը ուզում են արած լինեն, բայց նաև իրանք, ինչպես ասացիք, այն սովետական այդ բանը չունեն, իրանք ավելի եվրոպացված, ավելի կիրթ, ավելի խելացի ձևով են ուզում անեն ու դա ավելի հաճելի է, երբ որ նայում ես, որ փոքր երեխան արդեն հասկանալով ու գիտակցելով ինչ որ ծառայություն է անում Սուրբ Սեղանին եւ դա շատ ողջունելի է Հայր Սուրբ ջան։ Հայր Սուրբ ջան, նաև ուզում էի խոսենք, մենք ճիշտ է ձեռք բերեցինք եկեղեցին որպես շենք, որպես կառույց, բայց մենք մեր այդ շենքը, այդ կառույցը միայն այդ քարե եկեղեցին չի, մենք մեր հոգևոր եկեղեցու մասին էի ուզում խոսել, հենց Անտվերպենի համայնքի հոգևոր եկեղեցու մասին էի ուզում խոսել, թե ինչ տեսլականով առաջա գնալու ու ինչ եք կարծում, ինչպես է լինելու ամեն ինչը։ Ես կարող եմ այսպես ասել, որ Անտվերպենի համայնքից ներս ունենք մարդիկ, ովքեր որ բավականին լավ հոգևոր կրթություն ունեն։ Բավականին լավ հոգևոր կրթություն են ստացել, լավ ճանաչում են Աստվածաշունչը եւ բավականին լավ ոչ միայն հետեւում են Քրիստոսի խոսքին, այլ նաեւ քարոզում են Քրիստոսին, որի համար կրկին ասում եմ փառք ու պատիվ համայնքի այդ անդամներին։ Ունենք անդամներ, որոնք որ ունեն խորքային հավատք ունեն, բայց ուսուցումը չեն ստացել։ Այսինքն իրենց մեղավորությունը չի Հայաստանում այդ շրջանում չի եղել ուսուցում, հետո եկել են այստեղ արդեն կաթոլիկները, մյուսները չեն հասցրել ուղակի։ Ունենք անդամներ, որ նոր քայլեր են, այսինքն նոր քայլեր են կատարում։ Հիմա ինձ շատ ժամանակ, այսինքն կոնտրաստը երևում է եւ մեկ ասում են, հայ Սուրբ այն տղան, չգիտեմ, մի հատ աղջկա համար է եկեղեցի գալիս։ Խնդիր չի ինձ համար։ Մարդը կարող է որևէ աղջկա համար եկեղեցի գալ, բայց այդ գալով կամաց ճանաչի Քրիստոսին եւ իր մեջ փոփոխություն զգա։ Ուղղակի ես լավ հիշում եմ, երբ որ Արցախում զորամասի հոգևորական էի, կոնֆլիկտ եղավ եւ ծնողներից մեկը եկավ կռի վերանում, որ չէ, բան ձեր պարտականությունն է, որ մեր երեխաներին դաստիարակեք, ճիշտ բան սովորեցնեք եւ զորամասից հրամանը տար, ասես, գիտեք, ձեր 18 տարվա չդաստիարակված երեխային ես 2 տարում չեմ կարող դաստիարակել։ Մի կողմից շատ կոպիտ հնչեց, բայց մյուս կողմից ես դա ընդունում եմ մեր բաց թողումը։ Քավլիցի, եթե մտածեմ, որ մեկ այլ մարդու բաց թողում է, բայց երբ որ երկար ժամանակ մենք մեր ժողովրդին չենք դաստիարակել, չենք կրթել, հոգևոր կրթությամբ չենք կրթել, չենք կարող 1 տարում մենք այդ ամեն ինչը վերականգնենք։ Դրան ժամանակ է պետք, ռեսուրսներ է պետք։ Ես շատ գոհ եմ Աստծուց, որ այդ բաց թողումը չնայած որ մենք որպես եկեղեցի ունեցել ենք, որպես հոգևորականներ ունեցել ենք, բայց այդ մարդիկ դեռևս եկեղեցուն մոտ են մնացել։ Երես չեն թեքել եկեղեցուց։ Եվ շատ ուրախ եմ, որ շատերի հոգու կանչը կա։ Շատերը կարող է ուղակի գան եկեղեցի, որովհետեւ հայ տեսնելու համար մեկը մյուսի հետ շփվելու։ Բայց Պողոս Առաքյալը հստակ ասում է օրենքից դուրս եկա, որպեսզի միասին գնանք դեպի Քրիստոս, օրենքի տակ մտա, միասին գնանք դեպի Քրիստոս։ Այստեղ խնդիրը նա չի, թե մարդը ինչի համար է գալի եկեղեցի, խնդիրը նա է, թե մարդը եկեղեցուց ինչ ձևով է դուրս գալիս։ Ինձ համար կարևոր կետը դա է։ Ինձ համար պետք է որ յուրաքանչյուր անձ, ով որ եկավ եկեղեցի, ինքը եկեղեցուց դուրս գա թոթափված, էներգիայով լցված եւ զորությամբ լցված։ Եթե մարդը պիտի գա եկեղեցի եւ ավելի ծանր վիճակով եկեղեցուց հետ գնա, այդ մարդը երկրորդ անգամ չի գա եկեղեցի։ Դրա համար ինձ համար կարևոր է որ մարդը անգամ եթե առանց Քրիստոս գալիս է եկեղեցի, եկեղեցուց Քրիստոսի հետ վերադառնա։ Շուտով նորից կազմակերպելու եք ճամբար, կուզեի որպեսզի նաև այդ ճամբարի մասին ասեիք, թե ինչ տարիքային երեխաներ են լինելու, եթե երիտասարդներ
ու ճամբարում ինչ են անցնելու, ինչ է լինելու ճամբարում։ Երկու չէի ասի ճամբար, երկու միջոցառում ունենք։ Ճամբարը, որը որ կազմակերպում ենք հունիսին, դա փոքրիկ երեխաների համար է, մինչև 13-14 տարեկան։ Դա համաբելգիական է, որ անցյալ տարի Հոլանդիայում արեցինք, համահոլանդական, բայց այս հոլանդական շրջանի երեխաներին էլ տարանք։ Հիմնականում հայեցի դաստիարակություն, կրոնական դաստիարակություն եւ մշակութային դաստիարակություն։ Մենք 3 օրվա ընթացքում փորձում ենք այս 3 կոմպոնենտների վրա ուշադրություն դարձնենք եւ բավականին լավ խումբ ունենք եւ ուսուցիչների եւ հոգեվորականների եւ սարկավակների, ովքեր որ այդ 3 օրվա ընթացքում շեշտ է դրված երեխաներին խաղերի միջոցով, փոքրիկ դասախոսությունների միջոցով, փոքրիկ ֆիլմերի միջոցով բերում են, հասցնում են դրան։ Եվ այդ 3 օրը նաեւ առիթ է լինելու, որ համաբելգիական փոքրիկները մեկը մյուսին ճանաչի։ Մոտավորապես 200 հոգանոց ճամբար ենք կազմակերպել, մոտավորապես 200 հոգի պիտի լինեն, իհարկե իրենց դայակներով, իրենց ուսուցիչներով, իրենց վերահսկողներով ամեն ինչը։ Սա արդեն մենք Հոլանդիայից փորձ ունենք եւ այս տարի մեծ սիրով պիտի Բելգիայում անենք, նաեւ ունենք մեծ պահքի առանձնացում երիտասարդների համար։ Անկեղծ ասեմ, նախկինում մենք հոգեվորականներով էինք սա անում, միայն հոգեվորականներով մեծ պահքի ընթացքին 3 օր առանձնանում ենք, որպեսզի ուղղակի աղոթական վիճակի մեջ լինենք։ Այսինքն այդ 3 օրը մենք միայն խոսում էինք Աստվածաշնչից, ժամերգություններ էինք անում, աղոթքներ էինք անում, մեր ամբողջ կենտրոնացումը Սուրբ Գիրքն էր, Քրիստոս, մեծ պահքի շրջանը, ինչ է մեծ պահքը տալի եւ մենք ինքներս մեզ պատրաստում էինք հարությանը։ Եվ ինչպես կրկին ասեմ, կրկին շնորհակալություն հայտնելով մեր առաջնորդին Խաչիկ Սրբազանը հետաքրքիր գաղափար առաջ քաշեց, որ գիտեք, այո, մենք հոգեվորականներով առանձնանում ենք, բայց միգուցե երիտասարդներին էլ է պետք իրենք էլ դիպչեն հոգեվորականների հետ այդ զգացողությանը եւ որոշեցինք, որ մարտի 13-ից 15-ը ընկած ժամանակահատվածում երիտասարդների մասնակցությամբ այդ նույն առանձնացումը կազմակերպենք։ Առանձնացման ընթացքում, ինչպես ասեցի, միայն պիտի լինեն աղոթքներ, ժամերգություններ, Աստվածաշնչի ընթերցումներ եւ խոկում։ Այսինքն միտք, որի շուրջ մենք պիտի մտածենք եւ մեկս մյուսի հետ պիտի խոսենք։ Հատուկ դրա համար նաեւ Ամերիկայից 2 սարկավակներ եւ 1 քահանա է գալիս, որպեսզի իրենք էլ իրենց մասնակցությունը բերեն, իրենց փորձով մեզ հետ կիսվեն, նաեւ անձամբ կազմակերպչական հարցերում պիտի իրենք ներգրաված լինեն։ Մենք փորձեցինք այս անգամ շատ երիտասարդներով չներկայանանք, 16 հոգու տեղ վերցրեցինք, որովհետեւ անկեղծ ասեմ, մեր ծխական խորհրդի որոշմամբ մենք որոշեցինք, որ քանի որ այդ օրերը մնալու համար վճար կա, տեղի համար, ուտելիքի համար, ծխական խորհուրդը կրկին փառք ու պատիվ որոշեցին, որ պիտի եկեղեցին դրամը տրամադրի։ Ոչ թե պիտի երիտասարդներից դրամը խնդրենք, այլ պիտի հենց եկեղեցում հավաքված դրամից տրամադրենք, որովհետեւ երբ որ այդ խոսակցությունը եղավ եւ տկար Հայր Սուրբը մոռացել էր այդ խոսակցությունների մասին, իմ ծխականներին հիշեցրին, ասեցին Հայր Սուրբ, չէ որ ինչ որ մենք անում ենք մեր ապագա սերնդի համար։ Մենք անում ենք երիտասարդների, իրենց սերնդի համար, եւ եթե պիտի մենք եկեղեցում դրամ հավաքենք, ու այս դրամը չծախսենք մեր ապագա սերնդի համար, ուրեմն անիմաստ ենք մենք դրամ հավաքում։ Եվ շատ ոգևորվեցի, շատ ուրախացա եւ ասեցին, որ 90%-ը, 100%, 90% ինչի եմ ասում, որ դե տրանսպորտով պիտի գնանք, ետկանք, բայց մնալու ուտելիքի եւ ամեն ծախսը ծխական խորհուրդը եկեղեցու բյուջեի հաշվին պիտի վճարի, որպեսզի երիտասարդները ավելի անհոգ գնան, մասնակցեն, իրոք աղոթական վիճակի մեջ լինեն եւ առավել քան վստահ եմ, երբ որ վերադառնան երիտասարդները, ավելի մեծ ոգևորությամբ պիտի իրենց առաքելությունը կատարեն եկեղեցուց ներս։ Այս մեկը համաբելգիական է, որովհետեւ դրանից 1 շաբաթ առաջ համահոլանդական է, այսինքն Հոլանդիայի շրջանում են հավաքվում, հաջորդ շաբաթը մեր շրջանում են հավաքվում, եթե չեմ սխալվում, նաեւ Խաչիկ Սրբազանի օրացույցի մեջ նաեւ Իսպանիան էլ կա առանձին, պես նաեւ իտալիան տեղյակ չեմ, Իտալիայում հայությունը մի քիչ ավելի քիչ է, բայց հիմնականում Սրբազանի յետագայության տակ բոլոր ծուխերը երկրները որտեղ որ կան, ինքը միշտ կազմակերպում է համահավասար կերպով բոլոր տեղերը։ Իսկ երեխաների ճամբարը երբ է տեղի ունենալու։ Եթե չեմ սխալվում, թվականը կարող է հիմա չհիշեմ,
հունիս ամսին այո, տկարության պատճառով, որովհետև բավականին շատ մտքեր կան, բավականին շատ թվեր կան, բավականին շատ օրեր կան, որ պիտի հիշեմ, երբեմն ես ալ քանի որ տարիքով մեծանում եմ, պիտի ինչ-որ միտեղ գրանցեմ, որ բացեմ նայեմ։ Հայր Սուրբ, ինչ կցանկանայիք մեր համայնքին ձեր վարդապետական խոսքը հաղորդման վերջում։ Շատ բարդ հարց է, ինչ կցանկանաք, երբեմն հիշում եք, որ լավ մարդկանց համար, որ բաժակաճառ էին ասում էին, կուզեմ, որ միշտ այդպես մնաս։ Չեմ ուզի, որ համայնքս միշտ այդպես մնա, կուզեմ, որ միշտ ավելի զարգանա, բայց համայնքից միայն մի բան կցանկանամ, որ այն խորագիտությունը, որ այս շրջանում ցուցաբերեց իմ համայնքը, այն նվիրումը, այն հասկացողությունը, որ այս շրջանում ցուցաբերեց իմ համայնքը, ազգային ու եկեղեցական այն մտածողությունը, որ այս շրջանում ցուցաբերեց իմ համայնքը, դա իրապես իցույց դրեց, լուսավորեց նա ինչով որ համայնքը ուժեղ է։ Այս երեք կոմպոնենտները ցույց տվեցին, որ Անտվերպենի համայնքը իրապես ուժ ունի ապագան տեսնելու եւ ապագան կառուցելու։ Եթե որևէ մեկը ասի, որ գիտեք, այս համայնքը կամ մյուս համայնքը խնդրահարույց չէ, Անտվերպենի ու շրջակայքի համայնքը ցույց տվեց, որ իրենք միշտ պատրաստ են հեռուն տեսնելու եւ զարգացած երկրների նման, որ 10, 20, 50 տարվա պլան են գծում, Անտվերպենի համայնքն էլ եւ պատմություն գծեց եւ 100 տարվա պլան գծեց։ Ես կցանկանամ, որ այդ խորի իմաստությունը, հայրենասիրությունը, եկեղեցասիրությունը եւ ազգապահպանության բարձր գաղափարը երբեք չպակասի իմ համայնքի ոչ մի անդամի մոտից, ոչ մի ընտանիքից։ Ամեն։